Բարև ձեզ, դուք դիտում եք փաստաչափը, առաջիկա օպեներին կներկայացնենք շաբաթվա կարևոր իրադարձությունների վերաբերյալ տարածված կեղծ լուրերն ու մանիպուլյատիվ թեզերը։ Անցնող շաբաթ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ռուսական պատվիրակությունը թուրքական եւ ադրբեջանական պատվիրակությունների հետ միասին դեմ քվեարկեց հայ ռազմագերիների հարցը օրակարգ ընդգրկելուն։ Դրանից հետո քարոշչական որոշ կենտրոններ անմիջապես լծվեցին ռուս պատգամավորների գործողությունները արդարացնելու գործին։ Նախ որոշ ժամանակ հեռուստաեթերում ակտիվորեն շրջանառվում էր իրավաբանական կրթությամբ գործիչներից մեկի այն կեղծ պնդումը, թե իբր ռուսական կողմը դեմ է քվեարկել ոչ թե առանձին ռազմագերիների հարցին, այլ հարցերի այն փաթեթին, որի մեջ ընդգրկված էր նաև մեկ այլ հակառուսական հարց՝ Եվրոպայում խաղաղության դեմ Ռուսաստանի սպառնալիքի մասին։ Փաստերի ստուգման հարթակը պարզեց, որ հայ ռազմագերիներին վերաբերող հարցը ի սկզբանե փաթեթով էր քվեարկության ներկայացվել, սակայն Ադրբեջանի ներկայացուցիչ Սամատ Սեյիդովի միջնորդությամբ հարցը դրվել էր առանձին քվեարկության, և Ռուսաստանի պատվիրակության անդամները առանձին հենց այս հարցին էին ձեռնպահ և դեմ քվեարկել։ Հատկանշական է, որ այս կեղծիկներից մեկը շարունակում էր շրջանառվել հայկական մեդիայում նույնիսկ այն բանից հետո, երբ ռուսաստանյան պատվիրակներից մեկը հաստատեց, որ իրենք իսկապես դեմ և ձեռնպահ են քվեարկել հարցին, մեկնաբանելով դա որպես տեխնիկական խափանում։ Երբ արդեն հնարավոր չէր կոչել այս փաստը, հատկապես ԵԽԽՎ հայկական պատվիրակության որոշ նախկին անդամներ հանկարծ հասկացան, որ այդ կառույցում հարցեր չեն լուծվում։ Պնդեցին, հարցի քննարկումից գերիներն ու նրանց հարազատներն են տուժում, և որ հարցը վեհաժողով տանելը քաղաքական կոպտագույն վրիպում էր։ Վեհաժողովի նախկին պատգամավորը զուգահեռ նաև մի հին ու բարի թեզ էր շրջանառում, դե որ Սորոսն ու Սորոսականներն են մեղավոր, հարցը դիտավորյալ տարել են ԵԽԽՎ, որպեսզի ռուսները դեմ քվեարկեն և Հայաստանում հակառուսական ալիք բարձրանա։ Անցնող շաբաթ փաստերի ստուգման հարթակը ստուգեց մի շարք պաշտոնյաների հայտարարություններ և հրապարակեց ուշագրավ ուսումնասիրություններ։ Մասնավորապես մենք գնացել ենք Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Գևոր Գորգիսյանի այն պնդման հետքերով, թե իրենք 2018-ի մայիսի 8-ին դեմ էին Նիկոլ Փաշինյանի վարչապետությանը, այնինչ Փաշինյանի վարչապետ դառնալուն կողմ էին քվեարկել այն ժամանակ ելք խմբակցության պատգամավորներ Գևոր Գորգիսյանը, Էդմոն Մարուկյանը և Մանե Թանդիլյանը։ Մենք անդրադարձել ենք նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության Ալիևի հերթական հայատյաց հայտարարություններն արդարացնելու և այլ լույսի ներքո ներկայացնելու ապարդյուն փորձերին։ Այդ երկրի ղեկավարը բաց տեքստով սպառնացել է Հայաստանի տարածքային ամբողջականությանը, Զանգեզուրն անվանելով իրենց պատմական հայրենիք և խոսելով այնտեղ վերադառնալու մասին։ Իսկ ԱԳՆ խոսնակ Լեյլա Աբդուլլաևան կոնտեքստից կտրել էր նրա խոսքն ու լղոզել։ Փաստերի ստուգման հարթակը պարզել է նաև, որ հետխորթային երկրների շարքում Հայաստանը առաջատար դիրքեր է զբաղեցնում ոչ աշխատանքային օրերի քանակով։ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունում և Վրաստանում այդ թիվը կազմում է 14, Ուկրաինայում 12, Բելառուսում 9, մինչդեռ մեր երկրում այդ թիվը կազմում է 16։ Հիշեցնենք, որ հանրային քննարկման է ներկայացվել ամանորյա ոչ աշխատանքային օրերը կրճատելու հարցը, որի ընդունման դեպքում ոչ աշխատանքային օրերը մեր երկրում կդառնան 11։ Այսօրվա համար այսքանը, շարունակեք հետևել մեզ Facebook-ում և YouTube-ում, կհանդիպենք։